Ողջույն բոլորին, ես Ռոբն եմ ու մենք դարձյալ հանդիպել ենք քննարկման առանցքում նորից ֆուտբոլիստներն են, միավորներն ու կլին շիթերը։ Վիվարո ֆենտեզիի հերթական ամփոփման օրն է, սիրելիներ։ Թեպետ ազգային առաջնություններն ու Չեմպիոնների լիգան ավարտված են, բայց ամփոփելու եւս մեկ առիթ ունենք։ Եվրո 2020-ի ընտրական մրցաշարի 3-րդ եւ 4-րդ տուրերի հանդիպումների արդյունքները եւ դրանցից ձևավորված Dream Team-ը։ Գնացինք։ Չենք մոռանում սեղմել լայք, լինել subscribe ու տարածել այս վիդեոն, որպեսզի մյուսներն էլ նայեն եւ հաջորդ մրցաշրջանից գուցե սկսեն խաղալ Vivaro Fantasy։ Այս անգամ էլ սկսում ենք դասավորությունից եւ ընտրում ենք անգլիական դասական դիմակայությունը 4-4-2, թեպետ առաջանցելով նշենք, որ մեր Dream Team-ում որևէ անգլիացի չկա, այսինքն՝ մեկ դարպասապա, 4 պաշտպան, 4 կիսապաշտպան եւ 2 հարձակվող։ Դարձյալ ավանդույթները չենք խախտում եւ ֆուտբոլիստերին ներկայացնում ենք աճման կարգով ըստ վաստակած միավորների։ Այնպես է ստացվել, որ մեր Dream Team-ի հիմնական դարպասապան ամենաքիչ միավոր վաստակած ֆուտբոլիստն է։ Լեհաստանի հավաքականի դարպասապա Լուկա Շվաբյանսկին վաստակել է 16 միավոր։ Նա Լեհաստանի ազգային հավաքականի հետ տարել է 2 հաղթանակ, 2 դեպքում էլ գրանցել է clean sheet։ Նա օգնել է իր թիմին հաղթել Հյուսիսային Մակեդոնիային եւ Իսրայելին 1-0 եւ 4-0 հաշվով։ 2 դեպքում էլ գրանցվել է 2-4 հաղթանակ։ 16 միավոր Լուկա Շվաբյանսկին։ 3 ֆուտբոլիստ, որոնք վաստակել են 19 միավոր։ Պատրիկ Շիկը մեր հարձակման գծի առաջին ֆուտբոլիստն է։ Չեխեն ընտրական մրցաշարի 3-րդ եւ 4-րդ տուրերում կարողացել են հաղթանակներ տանել՝ 2-1 հաշվով բուլղարացներին եւ 3-0 հաշվով չեռնագորցիներին։ Պատրիկ Շիկը բուլղարացների հետ խաղում դարձել է դուբլի հեղինակ, մեկ անգամ էլ պատժել է չեռնագորցիներին խփած գնդակով։ Այստեղից էլ վաստակած միավորների թիվը 19 միավոր Պատրիկ Շիկ։ 19 միավոր է հավաքել նաև Գերմանիայի հավաքականի երիտասարդ կիսապաշտպան Լերոյ Սանեն։ Գերմանիայի հավաքականը ընտրական մրցաշարի այս հատվածում 3-րդ եւ 4-րդ տուրերում դարձյալ տարել է 4 հաղթանակներ, առաջին դեպքում ընդամենը 2 գնդակ է ուղարկել Բելարուսի դարպասը, փոխարենը հաջորդ խաղում Գերմանիայի հավաքականը 8 անպատասխան գնդակ է ուղարկել Էստոնիայի հավաքականի դարպասը։ Լերոյ Սանեն 2 դեպքում էլ դարձել է գոլհեղինակ, դրան էլ գումարեք նաև 1 արդյունավետ փոխանցումը։ 19 միավոր Լերոյ Սանեն։ 19 միավոր է հավաքել ու մեր Dream Team-ում է ընդգրկվել նաև Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Գևոր Ղազարյանը։ Չունենալով այս պահին ակում, Գևոր Ղազարյանն իրեն հիանալի է դրսևորել Լիխտենշտեինի եւ Հունաստանի հավաքականների հետ խաղերում։ Մեր ֆուտբոլիստը 2 խաղում էլ դարձել է գոլհեղինակ, ինչպես նաև Հունաստանի հավաքականի հետ խաղում էլ դարձել է գոլային փոխանցման հեղինակ։ Կեցես Գևոր, շարունակիր նույն տեմպով։ 20 միավոր վաստակած ֆուտբոլիստները մեր Dream Team-ում 2-ն են, նրանցից մեկը Էրան Սահավին է, եւ դա այն դեպքում, որ Իսրայելի հավաքականը նախ 3-0 հաշվով ջարջախել է Լատվիայի հավաքականին, իսկ Օրենան 0-4 հաշվով պարտվել Լեհերին։ Էրան Սահանի Լեհերի հետ խաղում ոչինչ անել չի կարողացել, փոխարենը Լատվիայի հետ խաղում դարձել է հետրիկ եղինակ։ Այստեղից էլ դրա վաստակած միավորների թիվը։ Եթե Սերգիո Ռամոսն իմանար, որ ընտրական մրցաշարի այս հատվածում եւս մեկ գնդակ խփելու դեպքում կդառնար Vivaro Fantasy ամենաշատ միավոր հավաքած ֆուտբոլիստը, հաստատ շվեդների հետ խաղում թույլ չէր տալ Վարո Մորատային հիացնել 11 մեկանոց հարված։ Սերգիո Ռամոսն ու Կարմիր Ֆուրիան Եվրո 2020-ի ընտրական մրցաշարի 3-րդ եւ 4-րդ տուրերում ցունամիի նմանացան 4-1 հաշվով հաղթելով Պարերյան կղզիների հավաքականին 3-0 հաշվով էլ ջարջախելով շվեդներին։ Այդ երկու խաղերում էլ Սերգիո Ռամոսը դարձել է մեկական գոլհեղինակ, ինչպես նաև գրանցել է 1 clean sheet։ 21 միավոր Սերգիո Ռամոս։ 21 միավորով մեր Dream Team-ում տեղավորվել է Գերմանիայի հավաքականի եւս մեկ ֆուտբոլիստ Մարկո Ռոյսը, վերջապես ապակինվել է վնասվածքից եւ մոտեցել է կամ մոտենում է իր լավագույն մարզավիճակին։ Ընտրական մրցաշարի 3-րդ եւ 4-րդ տուրերում Մարկո Ռոյսը դարձել է 3 գոլհեղինակ 2 խաղում։ Թեպետ արդյունավետ փոխանցում չի կատարել, բայց լրացուցիչ ցուցանիշներով 2 միավորով ավելին է հավաքել, քան Լերոյսանը։ 21 միավոր Մարկո Ռոյս։ Հաջորդի դասավորված 3 ֆուտբոլիստները մոտ են լավագույն արդյունքին, սակայն հետ են մնացել 1 միավորով։ Նրանցից մեկը 22 միավոր վաստակած Վիլի Օրբանն է։ Հունգարացի ֆուտբոլիստը նախ եւ առաջ օգնել է իր թիմին հաղթանակ տանել ադրբեջանցի ֆուտբոլիստերից բաղկացած ամբողջությանը, դառնալով դուբլի հեղինակ 3-1, ինչպես նաեւ որ իրանց clean sheet է գրանցել Ուելսի հավաքականի հետ խաղում։ Հաջորդիվ մեր Dream Team-ում տեղ գտած ֆուտբոլիստները ինչ որ առնչություն ունեն Ռուսաստանի հավաքականի կամ ռուսական ֆուտբոլի հետ։ Ռագնար Սիգուրսոնը այդ ֆուտբոլիստներից մեկն է, որը Օրբանի պես վաստակել է 22 միավոր։ 3-րդ 4-րդ տուրերում նա Օրբանի պես խփել է 2 գնդակ եւ գրանցել է 1 clean sheet։ Նա մասնակցել է ալբանացների նկատմամբ տարած 4 հաշվով հաղթանակին, ինչպես նաեւ թուրքերի հետ խաղում վճռել է դիմակայության ելքը դառնալով դուբլի հեղինակ, իսկ Իսլանդիան հաղթել է 2-1 հաշվով։ Ռագնար Սիգուրսոն 22 միավոր։ 22 միավորով մեր Dream Team-ի պաշտպանությունում տեղ է գտել նաև Ռուսաստանի հավաքականի պաշտպան Ֆյոդոր Կուդրյաշովը։ Ռուսաստանի հավաքականին 3-րդ եւ 4-րդ տուրերում բաժին էին հասել թույլ մրցակիցներ։
Սան Մարինոյի ընտրանուն Ռուսաստանը ջախջախեց 9-0 հաշվով, որտեղ Կուդրաշովը դարձավ գոլհեղինակ։ Հաջորդ խաղում, որտեղ Ռուսաստանը հաղթեց Կիպրոսին ընդամենը 1-0 հաշվով, Կուդրաշովը ևս մասնակցեց հանդիպմանը սկզբից մինչև վերջ, գրանցեց կլինշիտ ու կատարեց արդյունավետ փոխանցում։ Մեր Dream Team-ի լավագույն ֆուտբոլիստը Ֆյոդոր Կուդրաշովի թիմակիցն է Ռուսաստանի հավաքականում՝ Արտյոմ Ձյուբան։ Ռուս աշդահան Սան Մարինոյի հավաքականի հետ խաղում դարձել է պոկեր հեղինակ, ինչպես նաև կատարել է 1 արդյունավետ փոխանցում։ Արտյոմ Ձյուբան ընտրական մրցաշարի այս փոքրիկ հատվածի միակ ֆուտբոլիստն է, որը դարձել է 4 գոլ հեղինակ։ Դե ինչ, Արտյոմ Ձյուբան շատ բարձր է պահում սահմանած նշաձողը եւ ուղիղ նայում է դեպի եվրոպական թոփ առաջնություն։ 23 միավոր Արտյոմ Ձյուբան։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Դուք շարունակեք հետևել մեր թողարկումներին, ինչպես նաև խաղացեք Viva Rock Fantasy իհարկե հաճույքի համար։ Ciao.